Հատուկ իմ հետևորդների խնդրանքով երեկվա բացահայտումը կփորձեմ առանց հայհոյանք ներկայացնել, որպեսզի շատ են խնդրողները, ուզում են տարածել։ Ուրեմն, ով է Արիաննան։ Նույն ինքը Արմինեն, նույն ինքը Եվրոպա, իր երիտասարդ ժամանակվա մականունն է դա։ Եթե մի մարդ քաղաքականությունով է զբաղվում, թող իր քաղաքական բացահայտումներ անի, էլի, բայց ես ուզում եմ հավատացնել, որ ինքը ամեն ինչ, ամեն ինչ, այն սենց չակերտների մեջ, որպես աբիժնիկ, ամեն ինչ խոսքի տարածում է սխալ, որը որ ինքը չի կարողանում տարածել, բացահայտ ասեմ, ես ոչ ոքից չեմ վախենում, տրամադրում է ինֆորմացիան Վարդան Ղուկասյանին, որը որ ինքը չի կարողանում, դե կա բաներ, որ ինքը եթե խոսաս, կիմանան ովքեր են իրան այդ ամեն ինչ ասել, բայց իրան շատ-շատ շարքային թաղայիններ ասեն ինֆորմացիա, քանի որ իրանց էլ են սուտ ասում, որ սուտ տեղեկություն գնա, ներքին գաղտնիքը չգնա, ինչևիցե։ Ով է Արիանան։ Եթե մի մարդ հայրենասեր է, որ ասում է՝ զենք տվեք, ես հայ կին եմ, կգնամ, կկռվեմ, ժողովուրդ ջան։ Հայ կինը չի թողում իր երկու երեխաներին մանուկ հասակում եւ փախնում իր սիրեկանի հետ։ Այո, թողել է երեխեքին ամուսնու վրա գիշերով ու փախել է։ Իր ծնողները իր Բջնի գյուղում, դե ինքը Բջնից է, մինչև հիմա ձու են ծախում, ասենք ինքը ամեն օր չի ամաչում, ռենջս, էս, էն, բայց իր ծնողները ձու են ծախում։ Ամոթ քեզ։ Իր երեխաները ցանկություն չունեն իր դեմքը տեսնելու, քանի որ ամուսինը չի թողում։ Ունի մեծ տղա, մեծ աղջիկ, աղջիկը երկու երեխա ունի, տղան կամ նոր ա ունեցել, կամ պիտի ունենա։ Ճիշտ է, երեկ մի քիչ ինֆորմացիան թերի էր, ասել էի աղջիկ երկու հատ տղա ունի, 10 տարի առաջ ա թողել գնացել, դա էական չի։ Դե ինֆորմացիա մի փոքր թերի կլինի, մի փոքր ավել պակաս, դա էական չի։ Ուզում եմ ասել, եթե մի մարդ իր երեխաներին թողել է մանուկ հասակում ու գնացել է սիրեկանի հետ, դա ոնց կարող է, նա ոնց կարող է հայրենասեր լինել։ Դուք ոնց կարող եք նմանին լսել, նմանի կոչերը ընդունել, նմանին հավատալ։ Ու ինքս իր սաղ գործերը թողել էր, լարել էր իմ հետևից, ճիշտ է, ինքը շատ սիրուն ջնջեց իր վիդեոները։ Իմ վիդեոյից հետո ինքը ուրիշ բաներ տեղադրել, որպեսզի ինձ ցավացներ, իմ շատ հարազատ մարդուն լուսանկար էր դրել, որը որ վերցրել էր Վարդան Ղուկասյանին։ Ես այսօր մի փոքր կհամբերեմ, դա էլ ա ջնջե, բայց ես այսօր մի փոքր կհամբերեմ, որպեսզի մարդիկ, ովքեր որ տվել են իրան այդ ինֆորմացիան, իրանց պատճառով ինքը տեղադրել էր թեկուզ մի ժամով, այդ սխալը եթե չուղղեն, բում ա լինելու բոլորի համար։ Ես ձեզ զգուշացնում եմ։ Ալո, Գգո։ Եմ ոնց են ասում, ագռկա մեռնում եմ, եթե ես կարամ խոսամ քեզ տամ։ Իմ փող տաս, որ ես քեզ ինֆո տամ։ Ալո, Գգո։ Եմ ոնց են ասում, ագռկա մեռնում եմ, եթե ես կարամ խոսամ քեզ տամ։ Իմ փող տաս, որ ես քեզ ինֆո տամ։